Afcanes just pervil. Yeah. Moratsak es artsnam. Bas paymanavorvelenk, chor miasim tsxeng. Հիմա եմ ուզում, հիմա եմ ծխում, բայց մենք քո մարշ բրասո կերկենինք, դու այդ վաղ բոլ ծխիր։ Սերժանտ ես ուզում դառնաս։ Սերժանտ չէ գուզեմ դառնամ, քեզ ի՞ա գուզեմ սերժանտ դարձում։ Միջոտն վերցու տարածքից։ Այսա վազելով։ Պետք եղավ կվազես, տղեկին հարգել է պետք։ Բայց դու ես դուխով ես։ Էս կամ ոսկի ձենը չէ է լսե։ Լսե, տիկո, դու էլ լավ գիտես, որ դու սկուտաս, էլ մի հավայ պիտուխցի։ Պիտուխը տատատա։